ԱՄՆ-ն զգուշացնում է իր քաղաքացիներին Ռուսաստանում պատրաստվող հնարավորահաբեկչությունների մասին։ Slim.am-ը գրում է. Մոսկվայում ԱՄՆ դեսպանատունը հանդես է եկել Ռուսաստանում հնարավորահաբեկչությունների մասին ամերիկացիների համար նախազգուշացմամբ։ Այս մասին հայտնում է 10-ը։ Ըստ ԶԼՄ-ների հաղորդագրությունների հարցակումների վտանգը առևտրի կենտրոններում, երկաթուղային և մետրո կայարաններում և այլ մարտադաշտ վայրերում խոշոր քաղաքներում, այդ թվում Մոսկվայում և Սանկտ-Պետերբուրգում, ինչպես նաև Ուկրաինայի հետ Ռուսաստանի սահմանի երկայնքով գտնվող տարածքներում, ասվում է տեքստում։ Միաժամանակ դեսպանատունը չի տրամադրում կոնկրետ հրապարակումների հղումներ, որոնց հիման վրա եզրակացություններ են արվել Ռուսաստանի Դաշնությունում ահաբեկչությունների հնարավորության մասին։